Ξέρω παραμυθί του, ζούμε μια ζωή δικά του μόνο. Γιατί να πιστεί τα παρόλουσουμε στα μούτε, με έχει για πάρα αμαντακή βρούς παρόλουσνες, εσπέρες τα χαρή βιτσιά που μένουν, να ζούμε χασκανά, σε γνωμάς χρήμα, θε ας αιταρόλουσουμε, καλόβα, καλόβα η σακάνη να αιταρόλουσουμε, και εσπέρες ασάτς, μπάνε κανσμή, ժամանակը կանցնի եւ բոլորը կմոռանա, թե ինչի համար էին հավաքվել։ Ես չգիտեմ բոլորը կմոռանա, թե չեն մոռանա, բայց ես ինքս չեմ մոռանա դրա մասին, եւ ես հույս ունեմ, որ իրապա համակարգը ներդրում է մտածի կոռուպցիայի դեմ պայքարի իր արժունավետությունը բացասելու մասին, եւ մենք ստիպված չենք լինի այս թեմայում մի քանի անգամ անդրադառնալ։ Մենք հաջորդ անգամ այս թեման կանդրադառնանք առաջկայուկ հրավիրների խորհրդակցության ընթացքում և այսպիսի ֆորմատով դա կլինի մեր վերջին խոսակցությունը, որից հետո մենք բոլորս պիտի ակնկալենք կոնկրետ արդյունքներ։ Հայաստանի իրավապահ համակարգի առաջ որևէ քննական գործի, որևէ գործի քննության ճանապարհին չկա որևէ խոչընդոտ։ Ով կհանդիպի այդ ճանապարհին, բացարձակապես երևան չէ, ինչ կարգավիճակ ունենա, ինչ կոչում ունենա։ Բոլոր մարդիկ հավասարեն օրենքի առաջ, նույնական համակարգի խնդիրն է, սա ապացույց է։ Այսինքն ոչ թե ապացուցեց, արդեն ապացուցված է, այլ իրագործել։ Ես հույս ունեմ, որ այս հարցում մենք կաշխատենք արդյունավետ։